Երկիչ երկահան ազատամարտիկ Դավիթ Ամալյանը, ով որդին եւս զոհվել է Արցախյան 44-օրյա պատերազմի ընթացքում, հյուրընկալվել է հրապարակ TV-ին։ Հարցրեցի մի շինարարի տղես, քո համար ինչ փոխվեց ռեմոնտի մեջ աշխատում ես, ինչ որ բան փոխվեց 7 տարի եկել են, ինչ որ սոցիալական վիճակդ փոխվեց նախկիների ու չնախկիների ժամանակ։ Մտածեց, ասում է, չէ, ասում եմ, բա քեզ ինչ հիմա ասում, դե նրան գողանում էին, ասում եմ, բա եթե սա չի գողանում, բա ինչի՞ չի փոխվել։